Բոնժուր ատուս, բարի գալուստ իմ ալիք, ձեզ հետ Գայանը նաև Ֆրանսիայից, ովքեր որ հենց նոր են միացել իմ ալիքին և ինձ առաջին անգամ են տեսնում, ներկայանամ, ես Գայանեն եմ, ապրում եմ Ֆրանսիայի Վալանս քաղաքում, ամուսնացել եմ ֆրանսիացու հետ, տեղափոխվել եմ այստեղ ապրելու և իմ տեսանյութերում ներկայացնում եմ իմ ֆրանսիական առօրյան, կիսվում եմ այստեղի մշակութային կյանքով, մի խոսքով տարբեր լուսաբանումներ եմ անում, իմ առօրյայից հատվածներ եմ դնում իմ բալիկների հետ անցկացրած ժամանակից, այստեղի խոհանոցից և այլն և այլն։ Բարի գալուստ իմ ալիք։ Վերջին տեսանյութի ժամանակ, որ ասացի բլոգերների հետ կապված, որ սա աշխատանք է և այլն և այլն, տարբեր կարծիքներ հնչեցին, անձնական նամակներ նույնիսկ գրեցին, թե ինչ է տալիս ձեզ բլոգերությունը։ Ես չեմ կարող խոսել բոլոր բլոգերների անունից, իմ ասով ասեմ, որ երբ որ տեղափոխվեցի Ֆրանսիա, ես հայերենի կարիք ունեի, հայերեն խոսքի կարիք ունեի, դեռ բալիկներս չկային, դե իհարկե շփվում էի մերոնց հետ, հույրիկիս, մայրիկիս, հայրիկիս, ընկերուհիներից հետ, դե հայալեզու խոսում էի այսպես հեռավար, բայց դեռ մտերիմներ չունեի հայերեն խոսող և ստեղծեցի իմ փոքրիկ բլոգ, իմ փոքրիկ անկյունը հայալեզու, որն ինձ հնարավորություն տվեց այսպես հայերեն խոսելու, շփվելու աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հայերի հետ, մի խոսքով էներգիա եմ ստանում ձեզանից, հուսով եմ փոխադարձ է, դուք էլ ինձանից եք էներգիա ստանում։ Ես շատ սիրով եմ նկարահանում իմ տեսանյութերը և ձեզանից էլ ակնկալում եմ մի փոքր ուշադրություն լայքի տեսքով, մեկնաբանության տեսքով և եթե գտնում եք, որ տեսանյութը օգտակար է նաև, չգիտեմ, ձեր ընկերների համար գուցե ինչ-որ մի հետաքրքիր բան եմ ասում, որ կհետաքրքրի, ձեր սոցիալական հարթակներում կարող եք հիսվել իմ տեսանյութով։ Իմ բլոգերության, այսպես ասած, շրջանակներում տարբեր մարդկանց հետ եմ ծանոթանում։ Հետաքրքիր է, գիտեք ինչն է հետաքրքիր, որ ես ձեզ պատկերացնում եմ այսպես, չեմ տեսնում, չէ՞, դեր բոլորիդ նկարը չի, որ կա տեղադրված ձեր անունազգային կողքը, մի խոսքով երբեմն լինում է այսպես առանց նկարի տենց ավատար և սկսում եմ ձեզ պատկերացնել, պատկերացնում, նույնիսկ ձեր ձայնն եմ պատկերացնում, ձեր տոնն եմ պատկերացնում, թե ինչպես եք դուք գրել այդ մեկնաբանությունը և իմիջիալով ձեր անունազգանունները ևս հիշում եմ, տպավորված են, ովքեր որ հաճախ են գրում ինձ մեկնաբանություններ կամ գրեթե միշտ գրում են, ձեր անունազգանունները այսպես տաճվում են սրտիս ուղեղիս մեջ։ Նայեք, այսպես քայլում եմ ու ինչ տեսա, թզի ծառ եմ, թզենի, դեռ չեն հասել պտուղները, բայց ինչքան շատ պտուղ կա վրան։ Ճիշտն ասած, երբ որ տեսնում եմ այսպես թզենիներ, թթենիներ, ինչ-որ սենց ծառ էր, որ այսպես ինչ-որ տեղում աճել են ուղակի ու պտուղ կա վրան, ու ուզում եմ ուտել, միշտ Քրիստն ասում է, չէ, չի կարելի, երբի պատվաստված չի, կամ կարող է վտանգավոր լինի առողջության համար, այդպես չեմ ուտում, բայց նայում եմ ասում, տեսնես համեղա, թե չէ, տեսնես կարելի էր բոլոր դեպքերում ուտել, թե չէ, մի անգամ հիշում եմ թթի ծառ տեսա, այսպես վազեցի, որովհետև այստեղ շատ քիչ թութ կա էլի, չկա գրեթե, չեմ տեսնում օրինակ խանութներում, որ թութ վաճառեն, եթե գիտեք խանութ, որտեղ թութ են վաճառում, գրեք, որովհետև ես չեմ հանդիպել։ Մի անգամ ինչ-որ այդպիսի ավտոկայանատեղի էր, մեկ էլ թթի ծառ տեսա, վազեցի, ասում, վայ, թութ, թութ, քաղել եմ, այսպես ուտում եմ, Քրիսն եկավ, ինչի ես ուտում, բա որ վտանգավոր լինի, բայց դու գիտես, ես ինչ պտուղ ասում, հա, ոնց չգիտեմ, թութ հա, թութ, թթի օղի, թթի մուրա, բա, գիտես ինչքան ենք պատրաստում, բան, մի խոսքով ահագին ծիծաղեցի, ասեցի, մենք այդպիսի ազգ ենք, սիրում ենք դրսում ինչ-որ մի բան տեսնել, ոգել ուտել։ Բլոգերություն անելով նաև շատ համագործակցության առաջարկներ եմ ստանում, ովքեր որ ինձ հետևում են Instagram-ով, իրենք ավելի հաճախ են երևի տեսնում, քան YouTube-ի հետևորդները, իդեպ Instagram-ից կարող եք հետևել, եթե դեռ չեք հետևում, գրում եք ուղակի Gayane Begu և հայտնվում եք իմ Instagram-ում, հիմա ես էջը այստեղ կթողնեմ, ավելի պարզ կլինի, թե ինչպես ինձ գտնել։ Հիմա ասեմ, թե ինչպիսին են լինում այդ համագործակցության առաջարկները։ Օրինակ, ստանում եմ նամակ, որտեղ նշված է, որ սիրելի Գայանե, մենք հրավիրում ենք ձեզ մեր ռեստորան, նորաբաց, չգիտեմ, սրճարան, սրճելու կամ ընտրելու և ձեր կարծիքը հայտնելու ձեր տեսանյութերից մեկում։ Այդպես ես գնում եմ, ընտրում եմ և եթե իսկապես համեղ է ընթրիքը, մաքուր է, ամեն ինչը դուրս գալիս է և կիսվում եմ ձեզ հետ ասելու, որ
Խնդրեմ, ամեն ինչ լավ էր, համեղ էր, մի խոսքով կարող եք դուք էլ այցելել տվյալ սրճարանը։ Կամ մեկ ուրիշով, օրինակ, քաղցրավենիքի խանութ է բացել եւ ուզում է, որ ավելի շատ մարդ իմանան իր խանութի մասին, խնդրում է ինձ, որ ես իր խանութի մասին պատմեմ իմ տեսանյութերում։ Ուրեմն վերջերս Մարսել քաղաքից համագործակցության առաջարկ ստացա ֆոտոսեսիայի, այդպիսի բան էլ է լինում։ Օրինակ իրենք նկարում են ինձ, ֆոտոսեսիա են անում, եւ ես սկսում եմ ֆոտոներով եւ նշում եմ իրենց էջը։ Այսքան ասացի եւ մնալով թեմայի մեջ ասեմ, որ Մարսելի Մարիամից քիչ առաջ նվեր եմ ստացել, փոքրիկ փաթեթ եմ ստացել, գիտեմ ինչ նվեր է, որովհետև ինքս եմ ընտրել, սա էլ է համագործակցություն։ Մարիամն ինձ առաջարկեց ընտրել նվեր իր online խանութից, ուրեմն պատմեմ հիմա Մարիամի մասին։ 5 ամիս է արդեն իր գործունեությունը սկսել է, արծաթյա, հետաքրքիր, նրբավոճ, նրբագեղ, մի խոսքով շատ կանացի զարդեր են պատրաստում, եւ online իրենից կարող եք պատվիրել 925 պրոբի արծաթ է, առաքում են անում ամբողջ Եվրոպայի տարածքում, Ֆրանսիայի տարածքում, օրինակ Ֆրանսիայի տարածքում պատվերը շատ շուտ է հասնում, 3-ից 5 օրվա ընթացքում։ Հիմա ուզում ձեզ հետ միասին բացեմ, դուք էլ տեսնեք, թե ինչպիսի հետաքրքիր ու գեղեցիկ զարդ եմ ընտրել ինձ համար։ Բոնժուր։ Բոնժուր, մե վադո։ Ա, մերսի, սե ժանտի։ Մերսի, սե տրե տրե ժանտի, մերսի։ Մարդիկ են անցնում։ Ասմա գնացինք, ուզում էինք այստեղ նստենք, բայց չենք նստում այստեղ, որովհետև չենք ճուզացինք ձեզ, խանգարենք։ Վերջ, հարմար տեղավորվեցի։ Հիմա բացի եմ փաթեթը։ Տեսնենք։ Խնդրեմ։ Տեսեք։ Եմ տարն է։ Ինչ սիրուն է, հեսա ցից կտամ ձեզ։ Նայեք, ականջողերը տարբեր են։ Մեկը այսպես է, գծիկով, մյուսը այսպեսի տեսք ունի։ Նայեք։ Տեսնում եք։ Հիմա կրեմ, տեսեք։ Տեսանյութը երկրորդ մասել ունի։ Բարի դիտում եմ մաղթում երկրորդ մասի համար։ Առայժմ։ Բարի երեկո բոլորին, այսօր իմ օրն այսպես է ավարտվում, եկել ենք մշակույթի տուն, որովհետև ֆիլմի ցուցադրություն է լինելու, ֆիլմը Գրիգոր Նարեկացուն է նվիրված, ժամանակաժամանակ մշակույթի տան այսպիսի ֆիլմա ցուցադրություններ են կազմակերպում, դե ես էլ եւ շատ հայեր էլ ինչպես բնականաբար մասնակցում են, գալիս են, հիմա գնամ ներս, արդեն հավաքվում են քիչ-քիչ եւ սկսենք դիտել ֆիլմը, ձեզ հետ կիսեմ տպավորություններով, առայժմ։ Այստեղ երբեք ձեզ ցույց չեմ տվել, սա ճաշարանն է, մշակույթի տան։ Երևանի աղջիկներին, Երևանի աղջիկներին, Թաթայը հնչում։ Այստեղ այսպես գալիս են մարդիկ, սուրճ, մուրճ եւ այլն, այստեղ դրսում էլ սրահ կա, տեսակ։ Քանի մարդ չկար, ասացի այստեղ էլ նկարեմ, որովհետեւ երբ որ գալիս եմ, շատ-շատ մարդ է լինում, այդպես հարմար չի լինում նկարել։ Պարտաճանաչ հայերն արդեն շուտ եկել են, սպասում ենք մյուս մասին, որ սկսենք արդեն։ Ուրեմն հովիվը ֆիլմը նվիրված է Գրիգոր Նարեկացուն, որը ապրել եւ ստեղծագործել է 10-րդ դարի 2-րդ կեսին, հայ հանճարեղ բանաստեղծ, տաղերքու Գրիգոր Նարեկացին գրել է Մատյան ողբերգության պոեմը, որը կոչվում է նաեւ Նարեկ, ժողովուրդն այդպես ասում։ Նարեկը ունի նաեւ բուժելու հատկություն, ժողովրդը դարեր շարունակ օգտագործել է որպես հոգեկան հիվանդություններ, տխրությունը բուժելու միջոց։ Գրիգոր Նարեկացին գրել է նաև տաղեր, որտեղ Հիսուս Քրիստոսին եւ Մարիամ Աստվածածնին նա նկարագրում է ավելի շատ մարդկային ձևով, որպես մարդ։ Եվ դրանով հենց Գրիգոր Նարեկացին առաջ է ընկնում վերածննդի շրջանի շատ գրողներից եւ արվեստագետներից, քանի որ վերածննդի շրջանում է, որ եվրոպացի արվեստագետները ներկայացնում են սրբերին, Քրիստոսին, Մարիամ Աստվածածնին որպես մարդ,
բայց Գրիգոր Նարեկացին արդեն մի քանի դար առաջ այդ քայլը կատարել էր։ Մերսի տատերջան։ Մայրս շվարել էր եւ նույնիսկ լացել չէր կարողանում։ Դա հենց այն ժամանակն էր, երբ Գրիգորն իր Մատյանն էր սկսել։ Մատյան ողբերգության, որով հիմա մարդիկ են բժշկում։ Բայց այդ Հովսեփ, ինչքան ես գիտեմ, վարդապետը Մատյանը իր մահից ընդամենը 1 տարի առաջ է ավարտել, որ օրնյալ կամքիդ բարեհաճությամբ ավարտին հասնի Աղերսա Մատյանն այս ողբերգական, որ սկսել է։ Ով բարձրյալ, քո արարածների, թոքիների և մարմինների ցավերը բուժելու համար, թող կենաց դեղը լինի քո անունովաց սկսած ողբերգի այս Մատյան, իմ սկսածը դու ավարտիր, թող քո հոգին խառնվի նրա մեջ, քո զորության շունչը թող միանային շնորհած քո իսկ բանահյուսությանը, որովհետև դու ես, որ զորացնում ես վհատված սրտերը և ընդունում փառքը բոլորից։ Նա դեռ երիտասարդ է, գուցե և իմաստում, բայց անփորձ է դեռ քերթողական արվեստում, գուցե դա է նրան հետ պահում։ Հուսամ, որ Թագուհու թախանձանքը ինքնավստահության մի հունդ կսերման իր մտքում։ Օրնությամբ սրբիր ու մաքրիր ամեն տառը Մատյանի ողբերգության, վավերագրիր, հաստատիր, կնքիր այն որպես արձան հավիտենական ընտիր ու հաջող գործերի կարգում, թող այն պատմվի սերունդներին, ժողովուրդներին քարոզվի իլուր, տպվի դռներին բանականության և զգայության սեների վրա, դրոշմվի ամուր, ու թեպետ, որպես մահկանացու պիտի վախճանվե, բայց այս Մատյանի հանակայության կմնա Կինոդիտումն ավարտվեց, լավ տպավորություններ ունենք ֆիլմից, խորհուրդ եմ տալիս դիտել Գրիգոր Նարեկացու մասին էր, և հիմա աղջիկներով մեր կարծիքն ենք հայտնում ֆիլմի մասին, սա նկարեմ, դուք էլ տեսեք։ Շատ լավն է, շատ հուզիչ է, շատ տպավորիչ է։ Ես հուզվեցի, փշաքաղվեցի, մանավանդ վերջում ավարտի ժամանակ, երբ որ Նարեկացու խոսքերն ասեց, բայց այս Մատյանի հարատևությամբ պիտի ապրեմ հավեր, և ես սրանից հետո, երբ որ հիմա գնամ տուն, պետք է կարդամ Նարեկացին, վերընթերցեմ, ծարավը զգացի, պահանջ զգացի, վերընթերցելու Նարեկացի։ Alors moi je merci beaucoup pour votre invitation, déjà dans le premier temps, et j'ai beaucoup j'avais entendu effectivement une petite partie de l'histoire de ce saint, et je suis quelqu'un qui est très croyant, et pour moi, bon, avoir vu ce film, ça m'a quand même beaucoup ça m'a rempli le cœur. Et c'est une belle histoire et c'est très important d'être croyant. Թարգմանը մի փոքր ասում է, որ ես շատ հավատավոր եմ և արդեն լսել էի այս պատմության մասին, ֆիլմը նայելով ավելի ամբողջացան պատկերացումներս, և շատ կարևոր է, որ մարդ լինի հավատավոր։ Իմ դպավորությունները սկսելու փոխարեն ֆիլմը մեջբերում եմ ուզել ունենալ, հետո շատ դպավորիչ մեջբերում ունենալ, որ բարեկամիտ բարի կնելը քնության շնորհ է, իսկ ճշտամին բարի կնելը աստվածաշնորհ է։ Շատ գեղեցիկ էր նկարված, շատ հուզիչ էր, բնության տեսարաններն էին շատ գեղեցիկ, շատ տեղին նկարահանված էին, շատ շնորհակալություն այս ֆիլմի համար։ Ես տեսա իրական հոգևորականի, Աստծո հետ կապ ունեցող, աղոթող, Աստուքոս կարդացող հոգևորականի և արծաթասեր փողով գնված հոգևորականի տարբերությունը, շատ ճիշտ էր նկարագրված ամեն ինչը, ուղղակի ես ինքս փափագ ունեմ, քանի որ շատ եմ կարդում Աստծո խոսքը, ես հասկացա նաև, որ Նարեկը ինքն էլ աստվածաշնչի, այսինքն նույն աղոթքներն է, նույն այդ ամեն ինչը նաև այդ Նարեկի մեջ է, և ինչի համար է ողբում Նարեկացին, ժողովրդի մեղքերի համար։ Շատ շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար, սիրելի տիկին Սյուզան, շ
Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Ես եմ շնորհակալ, որ աղջիկներ ջան, դուք ներկա գտնվեցիք եւ իրոք վայելեցին, որովհետեւ մենք հավատով ապրող մարդիկ ենք։ Մադամ Մանավանդ օդար ապերում գտնվելը մեզ արդեն մեր արմատներին է ցկում։ Այնպես որ այսօր են այնքան հուզված եմ, որ չեմ կարող ավելի պարզ մտքերս արտահայտել, որովհետև անհամբեր էի սպասում այսօրվա։ Այսօրն էլ այսպես ավարտվեց։ Շնորհակալություն, սիրելի հետևորդներ, որ ինձ հետ էիք, նայեցիք տեսանյութը մինչև վերջ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, ապրեք։ Նախապես շնորհակալություն լայքերի ու մեկնաբանությունների համար։ Ձեզ հետ ինչպես միշտ կայանեներ։ Օխվախ։